Star News-ը առանձնացրել և ներկայացնում է շոու բիզնեսի անորվա ամենահետաքրքիր և ուշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ Արդեն հայտնել էինք, որ դերասանուհի Ագնեսա Շահնազարյանը այս շրջանում գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում ու պարբերաբար հանդես է գալիս նոր հրապարակումներով։ Եկել ենք վոլեյբոլ խաղալու, տեսնենք ինչ կստացվի, տեսնենք ով կհաղթի, գրազենք եկել, հետո հենց գրազենք գնալ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած մեկ այլ հայտնի էլ երգչուհի Լենա Ղազարյանը զվարճալի տեսանյութ է հրապարակել դստերն ելկայի մասնակցությամբ, որտեղ փոքրիկը փորձում է դիմահարդարվել։ Ներողություն, դուք մեյքափ եք անում։ Հա։ Վաո, շատ սիրուն եք։ Ինչ մեյքափ պրոդուկտներ եք օգտագործում։ Հա, Շարլոտ, հա, հա։ Շատ սիրուն եք, շատ։ Անչափ գեղեցիկ։ Նա ձեր մամային էլ մեյքափ կանեք։ Հա, մերսի, շատ-շատ սիրում եմ։ Կակա։ Օքեյ։ Օվկիանոսից այն կողմ են գտնվում նաև երգիչ Միրան Ծառուկյանն ու կինը դերասանուհի Արփի Գաբրիելյանը, զույգի որդին Ռոբերտը նույնպես ծնողների հետ մեկնել է։ Արփին պարբերաբար նոր տեսանյութեր ու լուսանկարներ է հրապարակում ցույց տալով, թե ինչպես են իրենք կազմակերպում ժամանցը Միացյալ Նահանգներում։ Ռոբ, ինձ նայ հլը, Ռոբ, ոնց ես, ծամոնը ում էիր տալու, ում էիր հյուրասիրելու, հայերի, հենակ հայերի, օքեյ, լավ կյանքս։ Իսկ ահա դերասանուհի Իրինա Այվազյանը գտնվում է Վրաստանում և զվարճալի հոլովակով էր կիսվել հետևորդների հետ։ Վայ։ Համանչանը։ Ասեմ իմ արձեք, բլոկ եմ վարում։ Իրինան, իկան եկել է ինձ սյուրպրայզ անում, ծնունդիս կապակցությամբ։ Մացեք մայիսի 5-ին Վրաստանում Սատիկի օրն է։ Այո։ Շո։ Ես կտամ վլոգիդ մեջ կօգտագործեմ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող երգիչ Արմեն Չիկի կրտսեր որդին Ալեքսանդրը նշել է ծննդյան 3 ամյակը։ Երգչի կինը Լուսինեն պարբերաբար նոր հրապարակումներ էր անում ու ցույց տալիս, թե որքան ջեր միջավայրում է անցել որդու ծննդյան տարեդարձը։ Դրան մասնակցել են ինչպես Ալեքսի ընկերները, այնպես էլ իրենց հարազատներն ու մտերիմները։ Նշենք, որ ավելի վաղ էլ ներկայացրել էինք, թե ինչպես է Արմեն Չիկը նշել հայրիկի և դստեր ծննդյան տարեդարձերը։ We'll be right back.
Ռուս երգչուհի եւ բլոգեր Ինստասամկան էլ պատմել է, որ քթի վիրահատությունից հետո իր մոտ խնդիրներ են առաջացել։ Հենց նոր դուրս եկա կլինիկայից, որտեղ քթի խորոցի ուլտրաձայնային հետազոտության էի։ Ես ձեզ արդեն պատմել էի, որ ֆիլերը սխալ շերտի մեջ էին լցրել։ Այն տարածվել էր դեմքի տարբեր հատվածներ, տարբեր խորություններում ֆիլերի 1-3 գնդիկներ կան, որոնք ինձ խանգարում են շնչել, խոստովանել էր Ինստասամկան։